Այսօր պատիվ ունեմ խոսել երիտասարդության անունից, այն երիտասարդության, որ պայքարել է, պայքարում է եւ շարունակելու է պայքարել, այն երիտասարդության, ով չի ընկրկել բանտարկություններից, քաղաքական հետապնդումներից, այն երիտասարդության, ով կորցնելով անգամ իր տունը, այսօր պայքարում է, այն երիտասարդության, որ հայկական Արցախի էջը փակված չէ նրանց համար։ Սա պարզապես ապագայի սերունդը չէ, սա արդեն ներկայի սերունդն է։ Այն մարդիկ, ովքեր սովորում են, աշխատում, ընտանիքներ են կազմում եւ երազում են տեսնել իրենց երկիրը ազատ, արդար եւ ուժեղ։ Երիտասարդությունը Հայաստանում կանգնած է մեծ դժվարությունների առաջ։ Շատերը զգում են, որ իրենց ձայնը չի լսվում, որ արդարությունը փոխարինվել է